Վիգեն Գալստյան, իրականում վատ մի զգացեք, դուք Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունն եք պաշտպանում։ Դուք իրականում ապագայի համար մի շատ կարևոր եզրակացություն եք տալիս, որտեղ այսօր Հայաստանի Հանրապետությունում հեռուստատեսության, ռադիոյի հանձնաժողով չկա։ Անկախ հանձնաժողով չկա, ելույթում կանդրադառնամ։ Նայեք, դուք հունիսին եզրակացություն եք տվել, մանրամասն, թե հանձնաժողովի անդամի էթիկայի եւ այլն կարգերը որն է, վստահաբար ուղարկել եք նաև Հակոբ Մովսեսին, վստահաբար հանձնաժողովը Լավ չեմ լսում, բայց Վստահաբար ձեր եզրակացությունը եւ հրահանգը եւ Հակոբ Մովսեսը ստացել է։ Դրանից հետո ձեր որոշումը, ձեր եզրակացությունը արհամարվել է։ Հակոբ Մովսեսը դրանից հետո շարունակել է նույն ոճով, իշխանության բոլոր թեզերը առաջ տանելով։ Մեկ գնացել է H1 նոյեմբերի 9-ին, մեկ գնացել է Փրինյուս սեպտեմբերի 23-ին, մեկ գնացել է Հայկական ժամանակ դեկտեմբերի 17-ին։ Բոլոր տեղերը չդրսևորելով անկողմնակալ, չդրսևորելով չեզոք դիրքորոշում, նորից հարձակումներ է գործել հայ առաքելական եկեղեցու, ազգային ուժերի, հազար ու մի տեսակ հարցերով, թելերով իշխանության են բոլոր քարոզչական թելերը։ Դեռ ելույթումս կանդրադառնամ, որ իրականում այստեղ դահլիճում նստած է ոչ թե հեռուստատեսության, ռադիոյի հանձնաժողովի անդամ Հակոբ Մովսեսը, այլ անցնող 2-3 տարիներին Հակոբ Մովսեսը իշխանական քարոզչամեքենայի մի մասն է եղել։ Դուք ըստ ձեր կանոնակարգերի, ձեր եզրակացությունը չհարգելու համար, այստեղ պատգամավորներից շատերը ձեր որևէ եզրակացություն չհարգելու համար նաև կարծեմ վարչական ու նյութական տուժերի են ենթարկվել։ Որևէ գործողություն իրականացրել եք, որ Հակոբ Մովսեսը այդ ընթացքում չի հարգել ձեր եզրակացությունը։ Շնորհակալություն։ Նախ ներկայացնեմ ընթացակարգը։ Վարույթը հարուցելուց հետո մենք դիմում ենք կոնկրետ դեպքում պարոն Հակոբյանին եւ ցանկացած կողմին, ում վերաբերյալ վարույթը հարուցվել է, եւ խնդրում ենք պարզաբանում։ Պարոն Հակոբյանը ներկայացրել է գրավոր իր պարզաբանումը եւ պարոն Հակոբյանը համաձայն չէ, ինքը ավելի ճիշտ կասի, բայց համաձայն չէ այն դիրքորոշման հետ, որ սա քաղաքական զսպվածության որևէ կերպ խախտում է։ Ինչ վերաբերում է մեր եզրակացությանը, մեր եզրակացությունները պարտադիր բնույթ չեն կրում, մենք եզրակացություն տրամադրում ենք, դրա հիման վրա համապատասխան պաշտոնատար անձինք, ովքեր որ անձին նշանակելու կամ ազատելու իրավասություն ունեն, սույն դեպքում Ազգային ժողովը, իրենք են որոշում կայացնում։ Մենք որևէ կերպ չենք կարող ազդել եզրակացության կատարման վրա եւ որևէ կերպ պարտադիրություն դա չի կարող համարվել։ Արձագանք։ Չէ, շատ ժամանակ չխլեմ, մնացած արդեն ելույթում կանդրադառնամ, որովհետև մենք գործ ունենք իրոք տոտալ իշխանական քարոզչամեքենայի ամենախայտառակ դրսևորման հետ, այդ ամենը ելույթում։